ասելու չի բարերով, դա պետք է ամեն օր գնաս, գազ, որ զգաս, ասենք այս ճանապարհը։ Ինֆեկցիոն հիվանդանոց տանող ճանապարհի անբարեկարգ տեսքը մնաց անցյալում։ Վանաձորի 3-րդ համաբուժանից մինչև ինֆեկցիոն հիվանդանոց տանող ճանապարհի շինարարությունը արդեն ավարտված է։ Սա արդեն հրաշք է։ 3 տասնյակից ավելի այս ճանապարհին ասֆալտապատում չէր արվել։ 2017-ին մարզի հրատապ լուծում պահանջող ծրագրի մեջ մարզպետի հետևողականությամբ և կառավարության աջակցությամբ 40 տարվա անմխիթար պատկերը սկսեց փոխվել։ Շինարարությունն ընդգրկվել էր 7-րդ հրատապ ծրագրի շրջանակներում իրականացվող շինաշխատանքների թվում։ Այսօր ես ուղղակի հիացած եմ նախ կատարած աշխատանքով և այն վերաբերմունքով, որ ղեկավարությունը ցուցաբերում է իսկ նաև բուժ հիմնարկների սպասարկման հարցերում։ Կարծում եմ, որ սրանից մեծ գնահատական տալ ես չեմ կարող։ Մարզպետ Արթուր Ալբանդյանը, մարզպետ Արսեն Դարփինյանի, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի, մարզպետանի քաղաքաշինության վարչության պետի ուղեկցությամբ եղավ այս ճանապարհահատվածում։ Մարզպետը տեղում է ծանոթանում կատարված աշխատանքին։ Մարզպետի հետևողականությամբ գլխավոր կետում է եղել ճանապարհի շինարարության որակը։ 2200-ից 2300 քառակուսի մետր տարածքի շինարարության համար ներդրվել է 27 միլիոն դրամ։ Ճանապարհի շինարարությունը չի շրջանցել նաև Վանաձորի մի քանի այլ փողոցներ, այդ թվում Ներսիսյան տպագրիչների, ինչպես նաև 10-րդ Պրոցի հարակից փողոցը։ Այս հասցեներում ևս մարզի ղեկավարը ծանոթացավ շինաշխատանքներին։ Զեֆիր Հովանիսյանը, Վանաձորցուն հայտնի Քարքարոտ թաղամասի բնակիչը, ապրած օրվանից անանցանելի ճանապարհ է տեսել։ Երկար սպասված էր այս շինարարությունը իր և իր հարևանների համար, ասում է տիկին Զեֆիրան։ 700 քառակուսի մետր տարածք ընդգրկող այս փողոցը այսօր արդեն հանձնվում է բնակիչներին, բայց արդեն բարեկարգ։ Ոչ մի տրանսպորտ չեր մտնում այս ճանապարհը։ Ու մասում ենք են վերևը կանգնումին, ոտով իշնում ենք, իրոք շնորակալ ենք մեր ղեկավարությունից, ու ուզում եմ, որ ոչ թե այս ճանապարհը, բոլորն էլ ենք ուրախանում։ Արթուր Ալբանդյանն ասում է, որ այս աշխատանքները կատարելու համար եղել են որոշակի նախապայմաններ, հավելում է նաև, որ բացի հրատապ միջոցները մարզին հատկացվել է 300 միլիոն դրամ, որը դարձյալ կուղվի բարեկարգ փողոցներ ունենալու։ 15-20 օրի շինարարի անունը պարզ կդառնա ու մեծ թափով կսկսվեն շինաշխատանքները մարզկենտրոնում։ Փողոցները հիմնականում ընտրվել են ոչ ինքնանպատակ, մենք հստակ պատկերացում ունենք, թե Վանաձորի որ փողոցն է ավելի վատ վիճակում, և համայնքապետարանի հետ համատեղ մենք փորձել ենք հասկանալ առաջնահերթությունը որ փողոցներին տանք։ Հիմնականում առաջնահերթությունը տվել են վատ վիճակներին, առաջնահերթությունը նաև տվել ենք, թե որ ճանապարհն է ավելի բանուկ և որ հատվածն է մեզ ավելի խիտ բնակեցված, որը մեզ համար նույնպես շատ կարևոր է։ Եվ այս նախապայմանները մեզ թելադրում են, թե որ ճանապարհներին պետք է ուշադրություն դարձնենք։ Բայց այս 290 միլիոն դրամի մասին, որ ես խոսեցի, ասեմ, որ գրեթե բոլոր հիմնական ճանապարհները ընդգրկված են, թե փոսային նորոգման, թե ընդհանուր ասֆալտապատման, և ես համոզված եմ, որ շատ կարճ ժամանակում մեր վանաձորցիները կտեսնեն, կզգան, թե ինչ մեծ ծավալի աշխատանք է իրականացվում։ Ծավալային աշխատանքներ կիրականացվեն նաև տանիքների վերանորոգման ուղղությամբ։ Վանաձորում նախատեսվում է իրականացնել 8 ծրագիր։ Վանաձորի Տարոն 3, ԿՇՀ 7, թիվ 50 բազմաբնակարան շենքի, Թումանյան փողոց թիվ 4 բազմաբնակարան շենքի, Սահակյան փողոց թիվ 11 բազմաբնակարան շենքի, Չուխաջյան փողոց թիվ 29 բազմաբնակարան շենքի տանիքների վերանորոգում։ 100 միլիոն դրամի շուրջ 150 միլիոնը մենք առուցի բաժինը տրամադրել ենք Վանաձոր համայնքին, որովհետև իրոք Վանաձոր համայնքում լուրջ աշխատանքներ կան, որ պետք է համայնքապետարանի հետ համատեղ իրականացնենք։ Անուր առմամբ կապալառումների հետ ըստ ֆինանսական ծավալի կնքվել է շուրջ 106 միլիոն դրամի պայմանագիր, և բոլոր աշխատանքները այսօր ընթացքի մեջ են։ Հրատապի միջոցներով ներառված 25 ծրագրի թվում է նաև 9-րդ դպրոցի հարակից կամրջի վերանորոգումն ու մարզկենտրոնի սրտում կառուցվող մոր ու մանկան զբոսայգին։ Զբոսայգի դառնալու ճանապարհի շինաշխատանքները արդեն սկսված են, դրանք իրականացնում է Այպոշին ընկերությունը, ծրագրին էլ արժե 13 միլիոն դրամ։ Մոր ու մանկան հանգիստը նախատեսվում է ապահովել 3000 քառակուսի մետր
կիլոմետր տարածքում նախատեսված է տարածքը սալիկապատել բետոնե սալիկներով ու փոխել քայքայված եզրաքարերը։ Նախատեսված է նաև մշակել սիզամարգերը, տել, լրացնել ու մշակել դեկորատիվ թփեր։ Իսկ արդեն երկրորդ փուլով 7-րդ հրատապ ծրագրից տնտեսված միջոցներով կառավարության համապատասխան թույլտվության դեպքում նախատեսվում է նաև տեղադրել 4 խաղային կոմպլեքս, նստարաններ, ավազարկղեր, ցայտաղբյուրներ, լուսատուներ ու կառուցել ծածկարան։ Այս փոքրիկ նորինակ արդեն հասցրել է տեսնել, ինչպես ինքն է ասում, այգու նկարը։ Տնեցիներն էլ խոստացել են նրան հաճախ այգի վերել։ Ես տեսել եմ, որ այստեղ կարուսներ են սարքելու, որ ես գամ խաղամ։ Կայցել ենք շատ երեխաների համար, ինձ թվում է շատ լավ կլինի։ Արթուր Ալբանդյանը եղավ նաև Վանաձորի թիվ 1 հիմնական դպրոցում, այստեղ էլ բարերար Գագիկ Սարոխանյանի հովանավորությամբ իրականացվել է վերանորոգման աշխատանքներ շուրջ 10 միլիոն դրամի։ Շին աշխատանքներն իրականացնում է Անդրեաս Շին ՍՊ-ն։ Փոխվել են պատուհանները, վերանորոգվել է նաև միջանցքը ու փոխվել ջրագծի ներքին ցանցը։ Աշխատանքները դպրոցում ավարտական փուլում են։ Որին շնորհակալությունս հայտնել Գագիկ Սարոխանյանին, ինքը ցանկություն է հայտնել, որպեսի դպրոցի շինարական աշխատանքների հովանավորը դառնա եւ շուրջ 10 միլիոն դրամի ներդրում է կատարել եւ ինչպես տեսնում եք դպրոցի արտաքին տեսքը արդեն փոխվել է եւ դպրոցը պատրաստ է արդեն սեպտեմբերի 1-ին։ Այսպիսով տարիներ շարունակ քաղաքացիների դժգոհությունները, բողոքները ստանում են լուծումներ, իսկ մարզային իշխանությունը տեղեկացնում է, որ դեռ ամեն ինչ առջևում է։ Սայրի ետևում չէ այն մեծածավալ աշխատանքները, որոնց կիզակետում է Վանաձորի ճանապարհաշինությունը։ Եվ հնարավորինս կարճ ժամանակում Վանաձորի գրեթե անանցանելի դարձած փողոցները ամբողջությամբ կվերանորոգվեն։ Մի քանի օրից մարզկենտրոնի դժվար անցանելի փողոցներից դարձյալ կլսվեն շինարարության ձայներ, որոնք ազդար են նոր ու բարեկարգ ճանապարհներ ունենալու մասին։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Արենավաքյան, Մոլորակ։